Եթերում շաբաթվա լուրերի ամփոփիչ թողարկումն է, բարև ձեզ։ Եվ այսպես ամեն տարի Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը Սյունիքի մարզային փրկարարական վարչության հետ տարբեր թեմաներով հատուկ տակտիկական ուսումնավարժանքներ է իրականացնում։ Նպատակն է կատարելագործել արձագանքող խմբերի հմտությունները։ Այս անգամ պայմանական վթար էր տեղի ունեցել կոմբինատի պոչատարի որոշ հատվածում։ Վթարավերականգնողական աշխատանքների ներկա էր նաև մեր նկարահանող խումբը։ Ահա զանգը Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատից է, մարզային փրկարարական վարչության մարտական հաշվարկները պարեկային ծառայության Սյունիքի մարզային գումարտակի ուղեկցությամբ դեպքի վայր են շտապում։ Հատուկ տակտիկական ուսումնավարժանք է անցկացվում, պոչատարի վթարն էլ պայմանական է։ Ոչ պակաս լուրջ ու ոչ պակաս հետևողական են արձագանքող խմբերը։ Հատուկ տեխնիկա, բուշկետ, հրահանգավորում, ամեն ինչ նախապես ծրագրված է։ Կոմբինատի վթարավերականգնողական խմբերն ու անվտանգության բաժնի աշխատակիցներն են գործի անցել։ Ինչպես ասում են, ով իրազեկված է, նա պաշտպանված է։ Մենք ունենք գործող 1020 մմ տրամաչափի հիմնական խողովակ, որը հիմնականում աշխատում է այդ խողովակաշարը։ Նաև ունենք պահեստային 720 մմ տրամագծի խողովակներ, հիմա հիմնական խողովակում տեղի ունեցել վթար, ամբողջ պոչի հոսքը տեղափոխվել է վթարային խողովակները, պահեստային խողովակները, իսկ 1020-ի վրա կատարվում է եռակցման աշխատանքներ։ Պայմանական վթարը տեղի ունեցել Կապանից 11 կիլոմետր հեռավորության վրա։ Այդ հատվածում պոչատարի խողովակները բնակելի տարածքից 800 մետր հեռավորության վրա են, կիրճերով ու զառիթափ լանջերով անցնող։ Խմբերը կանխարգելիչ միջոցառումներ իրականացրին, թույլ չտալով պոչանքի հետագա արտահոսքը։ 4 ձկերում խողովակաշարը վթարվել է, այնուհետև մենք պետք է աշխատանքներ կատարենք վթարը վերացնելու համար, որպեսզի այդ խողովակաշարի այդ պոչատարը չգնա լցվի մեր աճանանգետը։ Օրվա մեջ մի քանի անգամ հատուկ սարքերով մասնագետները չափում են խողովակաշարի մաշվածությունը որոշելու հետագա անելիքները։ Խողովակաշարի հաստությունը կազմա 12.4 մմ, նշանակում է մաշվածությունը շատ քիչ է։ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատում տակտիկական ուսումնավարժանքներ անցկացվում են տարվա մեջ մի քանի անգամ։ Մարզային փրկարարական վարչության հետ համագործակցելով կոմբինատի արձագանքող խմբերը այսպիսով կատարելագործում են մասնագիտական հմտությունները, պատրաստ լինելով ցանկացած իրավիճակի։ Ուսումնավարժության ամբողջ ընթացքում ակտիվ էին գործում բոլոր ծառայությունները, որի ավարտից հետո անցկացվեց ամփոփում։ Ամփոփման ընթացքում կազմավորումների հրամանատարները հանդես եկան ելույթներով, զեկույցներով, որտեղ նրանք նշեցին իրենց կատարած աշխատանքները։ Հատուկ տակտիկական ուսումնավարժությունը գնահատվեց լավ։ Սիսիանի Տոլորս բնակավայրում է Հանրապետության հայտնի ջրամբարներից մեկը, որի կառուցման համար խորհրդային տարիներին տեղափոխել են հին գյուղը։ Եկեղեցին սակայն չեն քանդել, այն արդեն 50 տարի է ջրածածկ է։ Մեր նկարահանողումն է շրջել Տոլորսում, զրուցել տեղացիների հետ։ Քամի է Տոլորսում, այստեղ միշտ է քամի։ Տեղացիներն ասում են, Աստված չի ներել Սուրբ Ռիփսիմե եկեղեցու ջրասույզ լինելը, դրա համար էլ հաճախ քամի ու երաշտ է լինում։ Տոլորքը, որ վստահաբար ներկայիս Տոլորսն է, հիշատակվում է Տաթևի վանքին հարկատու գյուղերի ցանկում որպես ամենաշատ հարկ վճարող բնակավայրերից մեկը։ Դա գյուղի հարստության կամ մեծականակ վարելահողեր ունենալու նշան էր։ Հողերը, ինչպես նաև հին գյուղը, 50 տարի առաջ թողել են ջրի տակ։ Գյուղից միայն եկեղեցին է մնացել, այն էլ ջրի իջնել բարձրանալուն զուգահեռ մեկ բացվում է այնքան, որ կարող ես քայլելով մոտենալ, մեկ փակվում ջրի մակերեսին մի սև հետք թողնելով։ Երբ որ լիճը պետք է լցվեր, հողին հավասարվեց, բլուզերների օգնությամբ այդպես լրիվ հարթեցավ, հնարավոր եկեղեցու բնականաբար ձեռք չտվեցին։ Եկեղեցին չի քանդվել, որովհետև մարդիկ որպես հայ լինելով, ինքը և որպես ճարտարապետական արժեք և որպես հոգևոր արժեք, ոչ մեկն էլ ինքը իր խղճի վրա մեղ չի վերցրել, էլի այդ գործողությունն իրականացնելու համար։ Հին գյուղը քանդելու օրերը շատերն են հիշում, խորհրդային տարիներ էին։ Ողոքելը հեշտ բան չէր, բայց դժգոհության ալիք կար։ Բնակիչները հանդարտվել են, երբ տեսել են հողետների փոխարեն քարե երկհարկանիների կառուցվելը։ 82-ամյա Ֆելիքս Պապը հիշում է, եկեղեցին պահեստի էին վերածել, բայց հավատացյալ կանայք թաքուն այցելում էին։ Դրան գաղտնի գալիս էին, մտը մոնվարը դուրս գալիս, լացով կոծով գնում իրար ահյուր դանիլով ես։
տոլորսում շատ զբոսաշրջիկներ չեն լինում, բայց եկողները հաստատ շատ բան ունեն տեսնելու։ Կարող են տոլորսից հետո այս շարքի մյուս գյուղերում՝ Բնունիսում, Ախլաթյանում, Ցղունիում շրջել, վայելել Սյունիքի բնությունն ու զովանալ հաճախ պատահող հանքային ջրերը համտեսելով։ Բնակավայրի վարչական ղեկավարն ասում է, գյուղը պահպանում է ավանդական կենցաղավարության որոշ տարրեր, նրանով իսկ կարող է հետաքրքրել զբոսաշրջիկներին։ Նավարկելու համար լիճը հարմար է, բայց ոչ միշտ։ Մեկ էլ կտնաս ամառվա ամիսներին միանգամից դատարկվավ, այսինքն որ դատարկվում է, այլ դժվար է մոտենալը, որտեղ ինքը տիղմա, ցեխա, Սևանի պես չէլի, որ մի մակարդակի կանգնի, այլ որ մի մակարդակի միշտ կանգնի, ինքը գեսը աշխատի և մուտքն ու ելքը համա իրատ բռնի, մի մակարդակի մնալուց մարդիկ կմտածեն որոշակի ինչ-որ նախաձեռնություն, կմտածեն այդ տուրիստական շարժը ապահովելու, բայց ես ասեմ, մինչև, եթե չեմ սխալվում, մինչև պատերազմը Սիսիանում այդ տարի ամենաշատ այցելությունները եղել է մեր եկեղեցում։ 2012 թվականին ծագումով տոլորսեցի ռուսաստանաբնակ Սյուքյասյանների հովանավորությամբ կառուցվել է երկրորդ Սուրբ Ռիփսիմեն։ Այս եկեղեցու բակում է հանգրվանել քարվաճարից փրկված խաչքարերից մեկը։ Եկեղեցու դիրքը հարմար է նաև լիճը լուսանկարել ցանկացողների համար։ Վիկիմեդիա Հայաստան գիտակրթական հասարակական կազմակերպությունը 8-րդ Վիկի ակումբը բացեց Քաջարանում։ Այն կենտրոն է, որտեղ մի խումբ երիտասարդներ կամավորության սկզբունքով կմասնակցեն բոլորին շատ հայտնի Վիկիպեդիա առցանց հանրագիտարանի խմբագրմանը, հոդվածների թարգմանությանը։ Ակումբի բացմանը ներկա էր նաև մեր նկարահանող խումբը։ Հանրապետությունում 8-րդ, Սյունիքում 3-րդ Վիկի ակումբը բացվեց Քաջարանում։ Վիկիմեդիա Հայաստան գիտակրթական հասարակական կազմակերպությունը այսպիսով ընդլայնում է աշխարհագրությունը։ Ակտիվ բրբտող երիտասարդները ակումբ գալով կսովորեն հայտնի Վիկիպեդիա առցանց հանրագիտարանում հոդվածներ տեղադրել ու թարգմանել։ Համացանցով մարդիկ փնտրում են ինֆորմացիա տարբեր բաների մասին ու ունենալ հենց մեր մայրենի լեզվով այդ ինֆորմացիան, որը արժանահավատ է, չափազանց կարևոր է, դա ռազմավարական նշանակություն ունի իրականում ամեն երկրի ու ամեն լեզվի համար։ Վիկի ակումբները այստեղ ծառայում են այդ գործին, մենք ունենք այլ նաև նախագծեր, որոնք բոլորը ծառայում են այս գործին։ Հոդվածները կամ զրույց ստեղծվում են կամ թարգմանվում են այլ լեզուներից, եթե այդ լեզուները միակ այդ հոդվածները ունեն որակյալ հովանդակություն։ Քաջարանի մշակույթի պալատի նորաբաց Վիկի ակումբում առաջին բաց դասն անցկացրին կամավորները։ Կրթական ծրագրերի պատասխանատու Արտաշես Թադևոսյանը մանրակրկիտ ներկայացրեց, թե ինչ գործիքներով պետք է աշխատեն ու ինչին հատկապես ուշադրություն դարձնեն։ Հատուկ գործիք ունեն գտնել կատեգորիա և բերում է Վիկի տվյալներից այս աղյուսակը և ընտրում ենք ամենանեղ կատեգորիաները, այսինքն ամենաընդհանուր բաներ չենք դնում, տղամարդիկ, մարդ, հույներ, սրանք չենք դնում։ Քաջարանի Վիկի ակումբի կամավորներից է Մարգարիտան, ասում է, անհամբերությամբ էին սպասում կենտրոնի բացմանը, Վիկիպեդիայի համար արդեն թարգմանություններ է արել։ Հոդվածը, որ թարգմանել եմ, Սլինկի խաղի մասին է։ Թարգմանել եմ դա, քանի որ մանկությունից խաղում էինք այդ խաղը և հետաքրքրել է դրա մասին տեղեկություններ իմանալ։ Առաջին անգամ այդ խաղը ստեղծվել է 1940-ական թվականներին Ռիչարդ Ջեյմսի և նրա կնոջ Բեթի Ջեյմսի կողմից։ Իսկ Անահիտը Վիկի ակումբի անդամ է դարձել մեկ նպատակի համար, ինչքան հնարավոր է Սյունիքի մարզի տեսարժան վայրերի մասին շատ տեղեկատվություն տեղադրել Վիկիպեդիայում։ Առաջին անգամ, երբ լսեցի, մեծ հետաքրքրություն առաջացավ, քանի որ նաև վերաբերվում էր Հայաստանին, ինչպես նաև ամբողջ երկրում, ամբողջ աշխարհում պետք է տարածենք հայերենը, ինչպես նաև հայերի մշակույթի ավանդույթները։ Վիկիմեդիա Հայաստանը շահույթը հետապնդող կազմակերպություն է, որին աջակցում են բարերարներ հանրապետության տարբեր քաղաքներից։ Կոնկրետ Քաջարանի Վիկի ակումբը մենք բացել ենք Զանգեզուրի Բնձամոլտային Կոմբինատի ֆինանսավորմամբ, ուջի համար շատ շնորհակալ ենք։ Մեր խնդրանքով, մեր աջակցությամբ, մեր կազմակերպությամբ, բարերարների աջակցությամբ ստեղծեցինք այս ակումբը, Աստծո կամուք, վստահ եմ, շատ երկար կգործի և մեր սերունդը ավելի ազատված, ավելի խելացի սերունդ կունենա։ Եվ ի վերջո, հավաստի արդյոք բոլորից շատ հայտնի Վիկիպեդիայի տեղեկատվությունը, ով է վերահսկում և որոշում, որ աղբյուրն է արժանահավատ, Արշակ Շահենյանի խոսքով հարթակում աշխատող կամավորները պարտադիր հղում են անում աղբյուրին, պահպանելով չեզոքություն։
բայց օրինակ մենք դեղին մամուլը չենք կարոցի, դրանք արժանահավատ չի։ Ու ելի եմ ասում, մենք բերում ենք միշտ դեպքի երկու կողմը։ Իսկ թե դա ճիշտ է, թե սխալ, մենք բերում ենք, ասում ենք, որ սա փաստ է, հա, հարգելի ընթերցող, սա փաստ է, փաստ համար 1, փաստ համար 2, որտեղ ընթերցողն է որոշում, հավատան թե չհավատան, ուրիշ բան չենք պարտադրում։ 10 տարվա գործունեության ընթացքում Wikimedia Հայաստան գիտակրթական հասարակական կազմակերպությունը բացի ակումբներ բացելուց կազմակերպում է մի շարք երիտասարդական միջոցառումներ, այդ թվում ճամբարներ, քննարկումներ։ Մայիսի 11-ին Կապանի դրամատիկական թատրոնում առաջնախաղ էր։ Արթուր Գաբրիելյանը բեմադրել էր պիես Վիլյամ Սարոյանի «Իմ անունը Արամ է» պատմածքի մոտիվներով։ Փորձառու դերասանների հետ բեմում խաղում էին նաև ուսանողներ։ Վիլյամ Սարոյանի «Իմ անունը Արամ է» պատմվածքի մոտիվներով բեմադրության առաջնախաղից րոպեներ առաջ Կապանի դրամատիկական թատրոնում էինք։ Դիմահարդարման սենյակում իրարանցում էր, Արամի դերակատարը հուզված էր, նաև համոզված։ Հուզմունքը հաղթահարելու տարբերակն արդեն գտել է։ Դե առաջին հերթին ինքը մեծ պատասխանատվություն ա ու բնականաբար շատ լարվածություն կա մեջս, որ համ հանդիսատեսին, համ թատրոնի աշխատակիցների հետ պատիվ ունեմ հայտնվել նույն բեմում խաղալ ներկայացման մեջ։ Համոզված եմ, որ հեսա մտնեմ բեմ, այդ ամբողջ լարվածությունը միանգամից անցնելու ա ու… Նարեկը Կապանի արվեստի պետական քոլեջի ուսանող է, այս ներկայացման դերասանական կազմում մեծ թվով ուսանողներ կան։ Բեմադրիչն ասում է, պատանի դերասանները գիտեն, թե ինքն ինչ է սպասում նրանցից։ Թատրոնը ինքը զգացական արվեստ է։ Մեր դերասաններն, ովքեր 30-40 տարվա դերասաններ են, իրենք տիրապետում են այդ արվեստին և կարող են ամբողջությամբ տալ, բայց երեխաները դեռևս չեն տիրապետում, նրանցից իմ ակնկալիքը, որ վարվեն բեմում, որ էներգիա դառնան բեմում, որ կյանք ու շունչ դառնան բեմում և հանդիսատեսը զգա իրենց էներգիան։ Հանդիսատեսը զգա, որ բեմում ոչ թե քայլում են, չգիտեմ ինչ որ խոսում են, այլ ապրում են, այլ փոխանցում են այդ էներգետիկան ու սարոյանական սերը։ Հայաստանի թատերական գործիչների միության նախագահ Հակոբ Ղազանչյանն ընդգծեց, եկել էր մեկ օրով։ Երևանից Կապան հասնել այս ներկայացումը դիտելու համար արժեր։ Լուծված էր բավական թեթև, բավական ճիշտ սարոյանական ոգով և այդ թեթևությունը դերասանները տանում էին շատ մեծ վարպետությամբ։ Ինձ ուրախացրեց երիտասարդ տղան, գլխավոր հերոսը Արամի դերակատարը։ Միշտ հակված եմ եղել տեղի կադրերի վրա կառուցել աշխատանքը, որովհետև տեղի կադրերը այնուամենայնիվ մի քիչ ուրիշ տեսակ լրջությամբ են մոտենում իրենց թատրոնի գործին, մոտենում են որպես իրենց տանը։ Մարզպետի աշխատակազմի կրթության, մշակույթի և սպորտի վարչության պետը ներկայացումը հաջողված համարեց, թատրոնի գործունեությունը չափազանց կարևոր։ Կապանի հասարակությունը ունի այն հնարավորությունը, որը որ Սյունիքի մի քանի քաղաքներ չունեն այդ հնարավորությունը, յուրաքանչյուր ամիս երամսյակ դիտելու նոր առաջնախաղ, դիտելու նոր ներկայացում և իր օրը անցկացնելու թատրոնում։ Չդադարող ծափերը հուշում են, հանդիսատեսը գոհ է։ Ամենաերջանիկ պահն այն է, որ բեմում են և երիտասարդությունը, և ուսանողությունը, և ավակ սերունդը։ Դուք պատկերացրեք, որ շատ դժվար է ինձ բերել, բայց ամենակարևորն այն է, որ ներկայացումը ստացվել է։ Կապանի դրամատիկական թատրոնի անձնակազմը հավաստիացնում է, խաղացանկը պարբերաբար թարմացվելու է նոր ներկայացումներով։ Հանրահայ ջութակահար Սերգեյ Խաչատրյանը և Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախումբը մարզային շրջագայության շրջանակում համերգային ծրագրով հանդես եկան Մեղրիում, Կապանում և Գորիսում։ Միջոցառումը նվիրված էր Արամ Խաչատրյանի 120-ամյակին։ Աշխարհահռչակ վիրտուոզ ջութակահար Սերգեյ Խաչատրյանը և Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախումբը մայիսի 16-ին հանդես եկան Կապանում։ Անընդհատ տարբեր երկրներում շրջագայելով ջութակահարը հասցրել է մասնակցել համերգային ծրագրին։ Եթե ցանկությունը մեծ է, ապա կարողանում ես ժամանակ դրամադրել, խոստովանում է հանրահայտ երաժիշտը։ Ուրախ եմ, որ նաև կարողացա
գալ ստեղ եւ կիսել իմ արվեստը ում կնդրի հետ այստեղի եւ հույսով եմ նաեւ միտքս նայա որ չկրի սա ընդամենը մի անգամվա բնույթ այլ շարունակական լինի որտեղ կարծում եմ որ հատկապես մենք հայ երաժիշտներս մենք պետք է վերցնենք այդ առաքելությունը որ կարողանանք արվեստը ընդհանրապես տարածել Ֆիլհարմոնիկ նվագախումբն Էդուարդ Թոփչյանի ղեկավարությամբ հնչեցրեց Արամ Խաչատրյանի ջութակի կոնցերտը, հատվածներ Սպարտակ բալետից և դիմակահանդես դրամայի երաժշտությունից։ Չորս համերգներ ենք ունեցել, սկսել ենք Գյումրիից և ավարտելու ենք Գորիսում։ Սա է նախաձեռնությունը և քանի որ պետք է նա մեր այս շրջակայություն տեղի ունենար դեր սեպտեմբերին, հայտնի պատճառներով հետաձգվեց, նշերտակայություն նվիրված էր Արամ Խաչատրյանի 120-ամյակին, դրա համար ծրագիրը ամբողջությամբ Արամ Խաչատրյան էր։ Ազգային արժեքների պահպանման գործում մեծ դեր ունի մշակույթը, հատկապես մարզերում պետք է լուրջ ուշադրություն դարձնեն դրա զարգացմանն ու տարածմանը։ Կարծում եմ, որ առանց այդ մշակույթի, որը որ մենք դարերից ունեցել ենք, Եթե մենք դա չկարողանանք շարունակել, մենք որպես ազգ ուղղակի ապագա չենք ունենա։ Եվ դրա համար էլ շատ կարևոր է, որ այդ մշակույթային կյանքը նաև մարզերում լինի ակտիվ, ինչքան որ հնարավոր է։ Նվագախմբի անդամներից շատերն առաջին անգամ էին Սյունիքում, հուսով են նման առիթներ էլի կլինեն։ Շատ-շատ ջերմ հանդիսատես էր, շատ ուշադիր լսող, ոչ մի հեռախոսների ձայներ չլսվեց, ոչ մի շշուկներ, այսքան այն ինչ-որ սովորաբար լինում է համերգներին և հանդիսատեսը, որ խանգարող հանգամանքները ոչինչ չեղավ և ծափարություններն էլ իրենց շնորհակալություններ ոնց որ նվագախմբի նկատմամբ։ Կապանյան հանդիսատեսը դասական երաժշտության հանդեպ համակրանք միշտ է ունեցել, այս անգամ էլ բացառություն չէր։ Տպավերություններս անգնահատելի են։ Իհարկե մենք սպասում ենք, որ այսպիսի համերգ պետք է տեղ ունենար։ Անչափ շոյված ենք, անչափ շնորհակալ ենք նման կատարումների, նման ծրագրի, Խաչատրյանական այս մեծ հառավոր ծրագրի համար։ Հիանալի էր ու հիասքանչ։ Չգիտեմ, ինչ բառերով արտահայտեմ։ Ընտիր էր, ուղղակի ընտիր, շատ հաճելի ժամանակ անցկացրինք։ Ափսոս քիչ էր։ Նախաձեռնությունն իրականություն է դարձել Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության և Սյունիքի մարզպետի աշխատակազմի աջակցությամբ։Եվ այսօրվա մեր վերջին տեսանյութը։ Համերգային շրջագայությամբ օրերս մեղրիում էր Կապանի մշակույթի կենտրոնը։ Հանդիսատեսը հնարավորություն ուներ ունկնդրելու հայկական ժողովրդական երգարվեստի լավագույն գործերը։ Կապանի մշակույթի կենտրոնը համերգային ծրագրով մեղրիում էր։ Մեկ ժամ շարունակ հանդիսատեսը վայելեց հայկական ժողովրդական հուսանական երգն ու պարը, եւս մեկ անգամ հաստատելով ազգային արժեքների պահպանման կարևորությունը։ Այդ մեկ խումբը իր մեջ պարունակում էր երկու ստեղծագործական խումբ, դա ժողովրդական գործիքների անսամբլն է։ Էստրադային բասկիթար, սոլո կիթար դաշնամուրի կատարմամբ հալվածային գործիքներ ենք ավելացել և գումարած նրան Զանգեզուր ժողովրդական պարի անսամբլը։ Ծրագիրը ընտրել ենք հիմնականում հայ գուսանական և ժամանակակից կոմպոզիտորների ստեղծագործություններ, պահպանելով ազգայինը, որ ամենալավն է աշխարհում, և ստեղծեցինք հավաքածու ու որոշեցինք համերգով հանդես գալ որևէ այլտեղ, ոչ Կապանում, որովհետև Կապանում արդեն մենք գիտեք մշակույթի կենտրոնի բեմը հիմնականում մենք ենք զբաղեցնում։ Խումբը ամիսներ առաջ է սկսել համատեղ ելույթները և այժմ համերգային շրջագայությամբ Սյունիքի այլ համայնքներում է։ Մեկնարկը տրվել է Հայաստանի հարավից, այն սիրված ու մնայուն երգերով հանդես կգա նաև Սիսիանում։ Խմբի այլ քաղաքներում հանդես գալը դա միշտ օգնում է մասնագետին դառնալ ավելի պրոֆեսիոնալ, մտնել ավելի պրոֆեսիոնալ դաշտ, որտեղ դու անընդհատ դու քո ընտանիքում լինում ես ազատ, չէ՞, ավելի քո երեխայի, քո ամուսնու, քո կնոջ կամ, իսկ ուրիշտեղ դու քեզ ավելի հավաքում ես, այդ ամեն անգամ այդ հավաքվելը, այդ ձգվելը բերում է մի նոր պրոֆեսիոնալ
հարթակ։ Հանդիսատեսը ոգևորվել էր կատարումներից, ասում են վերջին 10 տարիների ընթացքում նման համերգի չէին մասնակցել։ Մեծահասակները սրա շնորհիվ տեղափոխվեցին երիտասարդության տարիներ, մի պահ կտրվելով առօրյա հոգսերից։ Շատ լավ էր, մենք երբ չախմբում ենք միշտ երգել էստեղ մեր դահլիճում, բայց պարերն էլ են լավ, երգերն էլ, երեխաները, բոլորից էլ գոհ ենք։ Լրի մեր մանկության երգերին էլ վայլեցինք էլ, եթե երաժշտությունը հայկական, շատ դուրներս եկավ։ Ես կուզենամ, որ մեղրին էլ գաղափան համերգ տա, որ շատ մերոնք էլ էտենց առաջ գնան, դա պարելով երգելով անեն չի, որ ստից խոսալով այլի, պտի էտենց երկեն պարեն գնան, գան փորձի փոխանակում անեն։ Երևի վերջին ժամանակներում այսպիսի հաճելի անակնկալ չի ունեցել ու այսպես հոգեպես չէի հանգստացել։ Ներկաները միայն ափսոսացին նրա համար, որ նաև անձրևային եղանակով պայմանավորված շատ մեղեցիներ չկարողացան վայելել այդ գեղեցիկ կատարումները։ Հարգելի հեռուստադիտողներ, այսքան էինք առանձնացրել անցնող շաբաթվա համար։ Իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս մաղթելով հաճելի կիրակի։